Ինչպես այդ ամբողջ սրահով մեկ տեղադրված են լինելու այս Grammy-ները։ Թե ով կդառնա մրցանակակից, դուք պարզապես պետք է հետևեք Grammy-ի մրցանակաբաշխությանը եւ իմանաք, այս տարի առաջին անգամ ART-ն Շանթ հեռուստաընկերությունը պետք է կարողանա ունի հնարավորություն բացառիկ հնարավորություն հեռարձակելու ուղիղ եթերում մրցանակաբաշխությունը եւ դուք արդեն աշխարհին համակալ կարող եք իմանալ թե ինչ է կատարվում եւ քայլել աշխարհին համակալ։ Այնպես որ մնացեք մեզ հետ։